Կյանքի տիղմի մեջ գլխովին թաղված և փոքրիկ հոգին կասկածներով լի, մտքերն ամեն օր առնով շաղախված անցկացրեց նա կյանքը յուր ողորմելի, զորեղի առաջ ծունր խոնարեց, իշխանավորի ոտքերը լիզեց, ուրացավ պատիվ և արհամարեց, յուր անձը վատնեց և ոսկի դիզեց, տկարից խլեց, խեղճից գողացավ, արդարին խապեց, անմեղին ծեծեց, հարուստի առաջ ծառա ձևացավ, կողոպտեց մարդոց և ոսկի դիզեց, կեղծավոր դեմքով, շողոքորդ խոսքով հրճակեց իրեն մարդոց սրտացավ, միամիտներին շլացրեց ոսկով, ավազակների հետ ընկերացավ, կուրացած մարդիկ առաջ վազեցին, բարձրացրին նրան աթոռն աշխարհքի, իսկ երբ որ մեռավ, դառն արտասվեցին, կանգնեցրին աշցան անվախճան։